Իրակլի Ղարաբաշյուլի ամբոպ սրոմ արդա ուշեպց կեմինոգնուլի վիտարեմիս գավար է սեպաս շինագասա կոտա մինիստրի միչնեցրոն պոլիտ պատիմրի ստատոսիս մքոնը պիրեմիս գատավիս ուպլեպա կոյղանշի վիտարեմիս գավար է սեպաս արնիշնավս. Ես կան Да да забули во времето ситуација, маграм. Ми мине гармот схадо. Но чуј не сам министро, тлиент полиција. Али тоа апсолутно е убили забули. Чуј не струва два контроли ситуација. Чуј не ар да вушепт,